Բարոյ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթոդում, այսօր իմ հյուրն է Հայ ազգային ճակատ կազմակերպության ղեկավար Գեորգ Գևորգյանը, բարոյ պարոն Գևորգյան։ Վերջին անգամ երբ մենք հանդիպեցինք, գլխավոր շտաբը նոր էր հայտարարությամբ հանդես եկել եւ քաղաքական դաշտը փոթորկի էր նման։ Տպավորություններ, որ օրերի ինչ որ իմաստով նաեւ ժամերի հարց է, որ մենք հանգուցալուծում կունենանք։ Ի վերջո հանգուցալուծում կարճաժամկետ իմաստով եղավ, բայց իօգուտ Փաշինյանի։ Ինչու այսպես դասավորվեց իրողությունը։ Հիմա դժվար է ասել ինչու սենց եղավ, բայց ամեն դեպքում փաստը նա է, որ այս պայդրությամբ Փաշինյանը քանի գնում է փորձում է իր էժան դիվիդենդները հավաքի, նորից մոլորեցնելով ու խաբելով հասարակությանը։ Ինչ է սենց եղավ, որովհետև կարծում եմ բոլոր հայտարարություններում եւ բոլոր քայլերում պետք է լինի հստակ դիրքորոշում եւ խոսքը պետք է համահունչ լինի գործի հետ։ Երբ որ պատասխանատու այրերը հայտարարում են վտանգի մասին պետականության, պետք է կոնկրետ դրան դրվի ժամանակ, կարճ ժամանակ, որից հետո հետևեն գործողություններ, եթե այդ մարդը չի պատրաստվում ինքնակամ հրաժարվի եւ գա պատասխանատվության, որտեղ ի վերջո ոնց կարելի է այս ամեն ինչը դիտարկել, երբ որ ամբողջ աշխարհով մենք այսօր ծաղրի առարկա ենք։ Գիտեք, բոլորն ասում են, եթե մենք ուժային քայլեր անենք, մեզ ոնց կդիտեն աշխարհով մեկ։ Դե հիմա ավելի վատ են դիտում։ Հիմա ոնց են դիտում, որ ուժը ծնում է իրավունք, եղել է կա ու կլինի։ Ոչ մի արտաքին գործոն եւ ոչ մի արտաքին ուժեր իրավունք չունեն քո տան մեջ որոշելու քո վաղվա օրը, ապագան, ներկան եւ ապագան։ Եթե դու տեսնում ես սա վտանգ է քո պետականությանը եւ քո ազգի հարատևմանը, ուրեմն պետք է վտանգը վերացնես, հեռացնես։ Եթե դու դա չես անում, հարց է ծագում։ Սա վտանգ է, թե մարդկանց ներվերն եք ուտում ու խառնում եք իրար։ Եթե վտանգ է, ուրեմն հեռացրեք այս վտանգը։ Ինձ համար ինչ որ հիմա տեղի ունենում անընդունելի է եւ որպես ռազմի մարդ, որ պատիվ ունեմ զինվորական խոսքը, դա կարևորագույն ու բարձրագույն արժեք է, որտեղ դա հենց ներկայացնում է մարդու տեսակը, զինվորականի տեսակը եւ ընդհանրապես տղամարդու տեսակը, որտեղ մենք միշտ ասում ենք, չէ, օֆիցերը դա էլիտը։ Եթե մի մարդուն ես ասում եմ դավաճան, ոնց ինքը կարող է ներս մտնել ու ես ոտքի կանգնեմ, ես դա չեմ կարող ընկալեմ, չեմ ընկալում ու չեմ էլ ընկալելու։ Անկախ իմ ընկերական կապերից, իմ զինակից ընկերները, որովհետև հիմնականում եւ գլխավոր շտաբի նախկին պետը եւ բարձրաստիճան սպաներ մարդիկ են, ում հետ մենք 30 տարի առաջ անցանք պատերազմի ճանապարհով։ Զինակից ընկերներ են, մինչև առեսօրել են ընկերներ, բայց ամեն դեպքում իրանց քայլերը ինձ համար անընդունելի են։ Ընդդիմության կողմում ինչ է, այսինքն տրամաբանական էր ընդդիմության քայլերը։ Ի վերջո գլխավոր շտաբի հայտարարության օրը 17-ի տարբեր ներկայացուցիչներ ասացին, որ բանակը պետք է սահմանափակվի այդ հայտարարությամբ եւ այլ քայլեր անելու իրավունք չունեն։ Նաեւ ընդդիմություններ հակասահմանադրական որակում շարունակությունը հայտարարություն։ Գիտեք, ես չեմ ուզում հիմա ոչ մեկին փնովեմ, որովհետև մենք փաստացի ունենք մի թշնամի, որը սպառնում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության պետականությանը։ Գիտեք, եթե ես իրապես համոզվեմ, որ նա թշնամի չի կամ որևիցե մեկը, ես այդ պայքարում չեմ լինի, որովհետև ես ոչ նախկինում պաշտոն եմ զբաղեցրել, որ իմ պաշտոնի համար եմ կռվում կամ ինչ որ
ոնց որ հասարակության մեջ սովորությունը արդեն խոսում են թալանված տարված փողերի։ Իմ պայքարը ազնիվ գաղափարային է, որտեվ ինձ ոչ մեկ իրապես չի կարող իմ համոզի, որ բոլոր այն քայլերը, որը արվել են, ի նպաստ է եղել իմ երկրին, իմ պետականությանը, իմ ազգին։ Ոչ մեկ չի կարող դրանում համոզի, որտեվ հաստատի 3 տարի շարունակ մենք տեսել ենք լրիվ հակառակ պատկեր։ Իսկ ինչ վերաբերվում է ընդդիմությանը նույնպես իր բաց թողումներն ու սխալները ունեցավ փաստացի, որտեղ եթե մինչև առեսօր մի մարդ, ով մեր կողմից եւ ընդհանրապես զգալի հատվածը եւ հասարակարգի կողմից եւ գիտակից մասայի կողմից համարվում է երկրի թշնամի դավաճան, ու ինքը դեռ համարձակ քայլում է եւ շարունակում է ստեղ ստել շուրգար։ Որքան էլ համարձակ չէ, մի քանի հազար ոստիկանի ուղղակի։ Դե ամեն դեպքում ինքը համարձակ է, համարձակ մտնում է տարբեր տեղեր, ինքը վստահ է, որ իր սուտը անցնելու է։ Ինքը վստահ է։ Այդ համարձակության մեջ ինքը վստահ է, որ այդ ինքը կարող է իր սուտը հասցնի մինչև վերջ։ Ինքը վստահ քայլում Ինչ անել։ Ինքը որ համարձակ չի, որ դուք ասում եք, այդ իր բնույթն է, որ ինքը երբեք համարձակ չի եղել, չկա ու չի լինելու։ Գիտեք, այս պատերազմը, որ տեղի ունեցավ, ես անվանում եմ պատերազմ ցեղասպանություն, որովհետև չէր կարող մարդ, ում զեկուցվում էր 4-րդ օրը, որ այս պատերազմը տանուլ ենք տալիս, ինքը շարունակեր դա։ Իսկ դուք հավատում եք, որ զեկուցվել է։ Ի վերջո, ով որ ասել է դրա մասին, վերջերս անվտանգության խորհրդի քարտուղարը հերքեց եւ որևէ արձագանք չեղավ Օղնիկ Գասպարյանի կողմից։ Կարծում եմ չէր կարող չզեկուցվեր, կարծում եմ չէին կարող այս ամենը ինչ որ խոսվում է, ես վստահ եմ, որ գալու է ժամանակ եւ բացահայտվելու են։ Հակառակ դեպքում ուրեմն բոլորն են անխտիր պատճառ եղել, մեղավոր եղել այս ամբողջ գործընթացի մեջ, որտեղ այս պատերազմը փաստացի մենք գիտեք մարդ գիտակցաբար, նայեք 21-րդ դարի պատերազմը լրիվ ուրիշ պատերազմ է, հա, ու երբ որ դու լավ գիտես, որ քո սպառազինությունը չի համապատասխանում այսօրվա պատերազմին, երբ որ դու լավ գիտես, որ արտաքին քաղաքականության մեջ դու մաքսիմալ արել ես հնարավորը, որ քո ռազմավարական դաշնակից գործընկերոջ հետ ունենաս խնդիր, քո հարևան պետությունների հետ, Իրանի հետ ունենաս խնդիր, եւ երբ որ դու այս ամբողջը տեսնում ես ու դրանով հանդերձ շարունակում ես դու պատերազմը, բանակը կանոնավոր բանակի ամբողջ ներուժը չես օգտագործում, այլ բանակը ջարդում ես, սարքում ես կամավորական ու անփորձ հայրենասիրության հիմքով միայն գնացող մարդկանցով, ու նույն ժամանակ փաստացի թիկունքից դու հարված ես տալիս, դու կոնկրետ գիտակցված տանում ես ցեղասպանության, դու տանում ես այդ 5000-ից ավելի երիտասարդներին, զինակից մեր ընկերներին, հարյուրավոր եւ հազարավոր վիրավոր մարդկանց, դու կոնկրետ գործ ես անում, դու անում ես ոչ հայանպաստ գործ, եւ այս ամենը ինչ որ տեղի ունեցավ, այս ամենից հետո այդ մարդը իրավունք չուներ թեկուզ 1 ժամ մեկ րոպե ավել մնալ։ Ձեր որպես զինվորականի գնահատականը Արտակ Դավթյանի քայլին։ Ի վերջո դատարանը որոշում էր կայացրել, որ Օղնիկ Գասպարյանի պետք է վերականգնվի գլխաշտաբպետի պաշտոնում եւ ստացվեց, որ դատարանի որոշումն անտեսելով, զինվորականների դիրքորոշումը անտեսելով, Արտակ Դավթյանը մտավ այս կեղտոտ խաղի մեջ եւ իր վրա վերցրեց պատասխանատվություն նաեւ։ Ինչպես է գնահատում իր այս քայլը։ Գիտեք, ես անկեղծ ոչ մեկի քայլը այսօրվա զինվորականներից, այդ թվում եւ Արտակ Դավթյանի քայլը ոչ մի կերպ չեմ գնահատում դրական առումով, որովհետեւ ես ասում եմ մի բան, եթե այս մարդը դավաճանը
Եթե այս մարդը կործանում է երկիրն ու պետականությունը, իսկ բանակը հենասյուն է պետականության եւ ազգի ժողովրդի անվտանգության երաշխավորը, ոնց է ենթարկվում բոլոր իր հնարավոր համաճիկական, բոլոր իր ինչ-որ առաջարկների, ինչ ուզում է լինի, դուք ոնց եք իրան ենթարկվում, ով է ինքը, որ իրան ենթարկում եք, առավել ևս, գիտեք մարդը, որ իր ամբողջ բնույթով չի ունեցել ոչ մի համարձակություն եւ միշտ հեռու է եղել ծառայությունից, ինքը նույնիսկ ծառայությունը չգիտի ու ինքը երբ որ համազգեստը հագնում, արդեն պղծում է այդ համազգեստը։ Ինքը եթե հագավ այդ համազգեստը պղծում է, ոնց եք դուք իրան ընդունում, ոնց եք դուք իր հետ քայլում, ոնց եք իրանից ընդունում ձեր պարգևները, ոնց եք ընդունում ձեր կոչումները, ես այդ ինձ համար ամբողջը անընդունելի ու անհասկանալի է։ Եվ ես կարող եմ մի բան ասել, որ գալու է ժամանակը, որ յուրաքանչյուրը իր արած գործի համար ինքը թեկուզ իր մեջ պետք է իր պատասխանը տա։ Մենք գնահատեցինք, մենք նկատում ենք այս իրավիճակի ողբերգությունը, բայց լուծում առաջարկում ենք ի վերջո։ Կա քայլ շանս անելու, որ հնարավոր է այս պահին անել եւ չի արվում։ Եվ դուք որպես առաջարկ կարող եք հնչեցնել։ Քայլերն ու շանսերը շատ են, քայլերը շատ են, պետք է համարձակություն եւ վճռականություն, պետք է հասկանալ, որ վերջ պետք է դնել այս ամենին, չի կարող մի անձնավորություն, որը ոչ մեկը ինքը իրանից ոչինչ չի ներկայացնում, պրատիվավես լինի կաթողիկոսներին, նախագաներին, բանակին, բոլոր ազգային մտածելակերպով հասարակությանը մարդկանց, այդքան քաղաքական գործիչներին, այդքան կուսակցություններին, մեկը, ով ինքը իր ամբողջ տեսակով, իր ամբողջ կենսագրությամբ, իր ամբողջ ներկայով եւ անցյալով ոչինչ չի ներկայացնում իրենից, ինչի համար ենք մենք դարձրել իրան մի մեծ խնդիր, անհասկանալի է, որոշումը պետք է կայացնել իրան պարզապես քշել ու հեռացնել, ու վсё, ու առանց երկար բառ։ Ինչու՞ չկայացվում այդ որոշումը։ Դուք ներսի process-ներին նաև ծանոթ եք, եթե հնարավոր է բացահայտեք մեզ համար։ Դե Ինչու հնարավոր չի լինում որոշում կայացնել եւ ազատվել Փաշինյանից։ Գիտեք, խնդիրը ոչ միայն ինչու չի հնարավոր չի որոշում կայացնել, այլ հասարակ հարցը, ինչու մեր հասարակարգը, հասարակությունը այսօր նույն կերպ ում խոսացնում ես, ում հարց են տալիս, ասում է ես չեմ զբաղվում քաղաքականությամբ, այսինքն այսօր հասարակությունը պատրաստ չեն կալելու, որ այսօր չկա քաղաքականություն, այսօր կա երկրի մեր փրկելու երկիրը կործանումից, մեր ազգը փրկելու կամ չփրկելու խնդիր, հանձնվելու Թուրքին, դառնալու Թուրքի բատրակ, այն մարդիկ, որոնք մտածում են, որ ինչ-որ մի բան հեսա կփոխվի իրենց կյանքում սոցիալապես լավ, իրենք պետք է հասկանան, որ Թուրքը երբ որ եկավ, իսկ Թուրքը ուզում է գա, Թուրքը արդեն սահմանի բերանը կանգնած է, Թուրքը արդեն Արցախից մոտեցել է, Թուրքը արդեն Զանգեզուրի կողմից մոտենում է, Թուրքը արդեն նոյեմբերյանի Տավուշի կողմից մոտենում է, Թուրքը արդեն Երասխավանի կողմից մոտենում է, Թուրքը արդեն սպասում է այդ ֆիտիլը, երբ է ինքը մոտենալու, ու երբ որ ինքը մոտեցավ, այդ բոլոր առևտրական մտածելակերպով, որտեղ հաց այնտեղ կաց այս տեսակը, ով որ մտածում է տենց ապրելու, մտածելով, որ նախկինում թուրքերի հետ կարողացել են ապրել, առաջինը նախկինում թուրքերը չեն կարողացել ապրել, սովետական միության ժամանակ էր, երբ որ սովետի վախից, այդ որ ասում եմ ուժը ծնում է իրավունք, սովետի վախից էր, որ ադրբեջանցին չէր կարողանում բացահայտ անել իր տականկությունը կամ ընդհանրապես թուրքը գլուխը բարձրացներ տենց։ Իսկ ինչ վերաբերվում է, եթե իրանք մտածում են դրանից հետո կարող են իրանք շարունակել ապրել եւ գործ անել, պետք է լավ հասկանան, որ իրանք լինելու են ռաբ ու բատրակ։
թուրքը այդ իրանց հացը, իրանց գործը տանելու է իրանց ձեռքից։ Ու իրանք ոչ մեկ չեն ունենալու այդ հաջողությունը, ինչ որ իրանք մտածում են, թեկուզ թքած ունենալով պետականության կամ ազգի հարատևման համար։ Եթե իրանց մոտ չկա ազգային գաղափարը, թքած ունեն դրա վրա, իրանց համար միայն հացն է, դե հասկանան, որ այդ հացն էլ չի լինելու իրանց մոտ։ Հենց թուրքը եկավ, իսկ թուրքը արդեն պատրաստ է գալու։ Պարոն Գևորգյան, եւ որպես ավարտ դուք տեսնում եք անհրաժեշտություն 17-ի ձևաչափի վերափոխման, չգիտեմ, ռեստարտի, եւ եթե տեսնում եք ինչ ժամկետներում է հնարավոր եւ պետք փոփոխություններ անել պայքարի մարտավարության մեջ։ Գիտեք, կարծում եմ 17-ի մարտավարական փոփոխության մասին օրերս դուք ինքներդ կլսեք, որտեղ կլինեն հայտարարություններ, որտեղ նույն 17-ը ես նորից եմ կրկնում, մեկ անգամ եւս ունեցել եմ, 1-2 անգամ ասել եմ դա առիթ, որ 17-ը չկա վաղուց։ Դա էլի մանիպուլյացիա է, որ հասարակության մեջ լցված է Սարգսյան սա կուսակցական պայքար էր։ Դեռ չկա կուսակցական, 17 պլյուս տենց եսի մինչեր դրանք չկան։ Կար հայրենիքի փրկության շարժում, կար խորհուրդ։ Այդ խորհուրդն էր, այդ խորհրդի անդամներից մեկը ես եմ։ Դեռ իհարկե միացել են եւ կուսակցական գործիչներ, կուսակցություններ, որովհետեւ հանուն այդ գաղափարային, դա 17 պլյուս չի։ Դա պետք է մոռանալ։ Դա հատուկ արվեց, բաց թողեցին որոշ քաղաքական գործիչներ փորձելով իրանց ձիշովի դիվիդենդը հավաքելով, չհասկանալով, որ հեն անիծելու են գործընթացի։ Եվս մյուս ապազգայինները կարողացան հիմարավարի հետի, այսինքն խելամիտ ձևով վերցնել ու հիմարավարի մեզ մատուցել, որը մեզ շատ լավ հասարակությունը կերավ դա։ Ու ասեցի, սա կուսակցական պայքար է, ես չեմ գնում, ընկեր ջան, սա կուսակցական պայքար չի։ Երբ որ քաղաքական գործընթաց է լինում, քաղաքացին ասում է, բա կուսակցականներն ինչ են անում, բա կուսակցությունները ինչի չեն խոսում, այդ կուսակցությունների մեջ են դուք, հասարակարգը։ Դուք էլ պետք է գաք ձեր այդ պայքարին, դուք էլ պետք է միանաք։ Ինչ վերաբերում է հայրենիքի փրկության շարժման խորհրդին, մի բան է շատ լավ, որ այնտեղ հավաքվել էին տարբեր մարդիկ, իրականում տարբեր, որոնք իրապես մտահոգված էին երկրի ու պետականության գաղափարներով, բայց այդ մարդկանց կարծում եմ շատ շուտով մենք այդ որոշակի փոփոխությունների եւ մարտավարության փոփոխված տարբերակի մասին շուտով բոլորը առիթ կունենակ իմանալու, որովհետեւ ի վերջո պայքարը չի կարող դադարի, քանի կա այս ապազգային իշխանությունը։ Պայքարը ի սկզբանե եղել է այս ապազգային իշխանության դեմ։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ մեր հասարակությունը կսթափվի, կհասկանա, որ չի կարելի թողնել այս process-ները տեղի ունենան շարունակաբար, որովհետև չի կարելի գլուխը հողի մեջ ապրել ու չնկատել ինչա տեղի ունենում 4 կողմում։ Չի կարելի բոլորի վրա մեղք գցել ու ասել դու մեղավոր ես, սկզբից քո աչքի փուշը, գերանը նայ, հետո դիմացինի փուշը նայ։ Հարկավոր է, չգիտեմ, գտնել այդ ուժերը ձեր մեջ, յուրաքանչյուր մարդ իր մեջ գտնի այդ ուժը ու դուրս գա իր պայքարին, իր ապագայի պայքարին, իր հողի պայքարին, ախր հասկանում եք, բոլորս գնացող ենք, հողն է մնայում։ Ու երբ որ դու հողիդ համար չես կռվում, քո արժանապատվության համար չես կռվում, քո երեխու ապագայի համար չես կռվում, քո ազգային գաղափարաբանության համար քո չես կռվում, ինչի համար ես դու ապրում։ Միևնույնն է, բոլորս գնալու ենք, գործն է մնալու։ Ոնց եք դուք հասկանում ես, այսօր ամբողջ աշխարհով մեկ քաղաքականություն է գնում ազգայինի պայքարի, վերարժևորման։ Եվ ի վերջո կա արդարություն, չէ՞, պատմական արդարություն քո հողերի, քո տարածքի, քո որը ի վերուստ է տրված։ Արդար պայքարն է դա։ Դու ոնց ես դա թողնում ու փոխում ինչ-որ մի օրվա մի հաճույքի համար։ Այդ որ հին ու նոր են ասում, լավն ու վատն են ասում, քիթը մեծ, քիթը փոքր, սև սպիտակ մազեր են ասում։ Այդ մարդիկ հասկանում են, որ իրանք պատճառ են մանգալի փախնելու պատասխանատվություններից։ Չի կարելի փախնել այդ պատասխանատվությունից, չի կարելի գլուխը հողի մեջ ապրել մշտապես։ Պատասխանատվություն պետք է ստանձնես քո վրա,
որ քո վաղվա քո երեխու վաղվա ապագան կարողանաս ամուր պահես։ Թուրքը ցեղասպան է, թուրքը քո աղբերը չի եղել, չի լինի։ Թուրքը երբեք չի եղել իմ աղբերը ու չի դառնա իմ աղբերը։ Մինչև ինքը չճանաչի ցեղասպանությունը, մինչև ինքը չներևություն խնդրի ծնկաչոք, ինքը չի եղել իմ աղբերը ու չի դառնա իմ աղբերը ու ես չեմ կարող Թուրքիի հետ ապրեմ խաղաղ։ Նիկոլը գնում է գյուղերում ասում է Թուրքի նպատակն էր այս վերջի իրա որ գնացել էր կրուիզները իրա ասում էր Թուրքի նպատակն էր որ ոչնչանար հայը ֆիզիկապես չլիներ Արցախում ու այդ նույն ժամանակ այդ նույն Նիկոլը դրանից մի քանի րոպե անց շարունակում է ասում որ սահմանները Սյունիքում պետքա բացվեն ճանապարհները պետքա բացվեն ու եթե Անդիմադիր գործիչներն ասում են դա մենակ Թուրքիի համար է, տենց չի, ժողովուրդ ջան, ձեզ համար էլ է։ Այդ որ Թուրքը չէր ուզում ոչնչացնել էր ուզում հային Արցախում։ Թուրքը նույն Թուրքը որ Սումգայիթ է արել։ Նույն Թուրքը որ ցեղասպանություն է արել, այդ որ օրվանից էր այդ նույն Թուրքը երբվանից է հիմա Սյունիքից հետո ապրելու մեզ հետ խաղալ։ Իդեպ դուք հավանական եք համարում այն լուրերը հիմա արդեն շատ ավելի շատ են հայտնվում դրանք մամուլում, որ Փաշինյանը բանակցություններ է վարում Թուրքիայի հետ եւ օրակարգը հայոց ցեղասպանության հարցը միջազգային օրակարգից հանելու խնդիր է։ Գիտեք, ես չեմ ուզում կրկնվեմ, որովհետեւ քանի որ ես չունեմ քաղաքական նեղ կուսակցական իմ հետաքրքրությունները ու իմ պայքարը ազգային գաղափարից է բխում, անկեղծ պայքարից է բխում։ Այդ ժամանակ, երբ որ ինչ որ խոսում եմ, կարող է կրկնվի։ Եվ վերջի ժամանակներս այս խայտարակ կապիտուլյացիայից հետո ինչքան հարցազրույցներ լինում են, հիմնականում ամբողջը կրկնվում է, մոտ թե հեռու։ Դրա համար չեմ ուզում կրկնվեմ նույն խոսքերով ինչ որ ասում եմ, բայց ստիպված եմ նորից ասելու, եթե իսկ առավել քան ես վստահ եմ, որ Ադրբեջանը այսօր օրենսդիրն է Ալիևը, Նիկոլը գործադիրն է։ Եվ բնականաբար, եթե իշա Հայաստանի Հանրապետության ինքը չի գործում, եւ իր բոլոր գործերը գնացել են մինչեւ առեսօր, նույն Ալիևը, որ բոլոր տեղերում ինքը խոսում է Նիկոլի լավի մասին եւ որ նման վարչապետ Հայաստանում իրանց նվեր էր, երբ որ իրենք Թուրքիան եւ Ադրբեջանը իրան սատարում են եւ միակ սատարողներն են։ Դուք հարցնում եք պատերազմի ժամանակ վստահ ենք արդյոք, որ իրապես 4 օրը զեկուցել են, թե չէ, բայց մենք վստահ ենք, որ նույն Լավրովը եւ Ռուսաստանի Դաշնությունը խոսում էին, որ ամսի 19-ին, թե 20-ին առաջարկել էին դադարեցնելու Ռուսաստանի Դաշնությունը, որը քո ամենահզոր ռազմավարական դաշնակից գործընկերն է, ով որ եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ՄԱԿ-ի մշտական ու դրանից հետո դու հրաժարվում ես այդ բոլորի այդ մարդկանց ծառայությունից ու շարունակում ես ու պատերազմի ամենամեծ գալի չափը մեր կորուստների, մեր երիտասարդների, մեր զինվորների եղավ պատերազմի վերջի ժամանակները եւ վարված մեր ընկերների այդ բոլորը վերջում էր պատերազմի ամենամեծ կորուստները։ Ոնց կարելի է ընդունել այս մարդու քայլերը, եթե ի նպաստ Հայաստանի, եթե ոչ ի նպաստ իշահ թշնամուն է ինքը գործում։ Այդ դեպքում դրանից բխող ձեր հարցը ես չեմ բացառում, որ շատ հավանական է եւ որ նա կոնկրետ նրա բոլոր քայլերը եւ եթե մենք թույլ տանք, որ ինքը հիմա հասնի ցեղասպանության 107-րդ 106-րդ տարելիցի օրվան էլ ես չեմ բացառում, որ ինքը ամեն հնարավոր հիմարությունները, այսինքն հիմարություն ասում ենք, հիմարություն չէ, կոնկրետ ծրագրավորված
կճանաչի եւ Թուրքիայի տարածքային ամբողջականությունը եւ Ադրբեջանի, ես ոչինչ չեմ բացառում։ Հասկանալի է։ Եվ որ մենք էլ ոչ մի պահանջ չունենք թուրքերից եւ որ մենք պատրաստ ենք իրենց հետ խաղաղ ապրելու, որտեղ այս բոլոր կոչերը, որ ինքը հնչեցնում է խաղաղ ապրելու, ինքը պետքա դրա ֆունդամենտը տա։ Եվ վերջո թե չէ։ Հասկանալի։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգյան, ժամանակ տրամադրելու մեծ հյուրընկալով։ Իսկ ես հիշեցնեմ, որ զրուցումը Հայ ազգային ճակատ կազմակերպության ղեկավար Գևորգ Գևորգյանն է։ Ցտեսություն կհանդիպենք։